Ողջույն, սիրելի գործընկերներ, սկսում ենք ՆՈԱ-ի գլխավոր մարզիչ Ռուի Մոտայի եւ ֆուտբոլիստ Սերգեյ Մուրադյանի մամուլի ասուլիսը, խնդրում եմ նախ հարցերը ուղենք ֆուտբոլիստին։ Մի արդեն բավականին երկար ժամանակ է Հայաստանի առաջնություն է խաղում եւ նաեւ Հայաստանի ազգային հավաքականի անդամ է ու հայ ֆուտբոլասերները եւ ընդհանրապես հայկական ֆուտբոլային համայնքը նրան համարում են Հայաստանի ապագաներից մեկը ֆուտբոլային ինչ կարող ասել նոր տեղափոխության եւ նրա աճի մասին այս ընթացքում։ First of all, I will bear this for everybody. I'm already playing Armenia 2 years and I'm very happy. Yes, I progress a lot, but it's not my best and I want to progress more and more and I will show tomorrow my best and if I will play and I want to progress more. Նշում ֆուտբոլիստը նշեց, որ ինքը նկատում է, որ մեծ աճ է գրանցել որպես ֆուտբոլիստ, սակայն կարծում է, որ դեռ իր լավագույն որակները ցույց չի տվել եւ պատրաստվում է ամեն ինչ անել լավագույնը ցույց տալու համար։ Եվ քանի որ որակյալ պաշտպանները, կենտրոնական պաշտպանները շատ են նոյայում ու հստակ ցույց չկա կենտրոնական պաշտպաններին, առիթը շատ հաճախ ռոտացիա է դիմում, միգուցե ֆուտբոլիստը չցանկանա պատասխանել, բայց կա ֆուտբոլիստ, ում հետ ավելի հարմար է նախաղ պաշտպանության կենտրոնը։ Yes, of course, you know, I have 26 players and everybody show big quality and I like play like with Gonzalo, like with Pablo, Gonzalo and Pablo is very good players. For me it doesn't matter. Նշում եմ, որ այո, ճիշտ եք նշում, կենտրոնական պաշտպանությունում մենք ունենք շատ խաղացողներ, 6 խաղացող, ինձ համար միևնույն է Պաբլոն էլ Գոնսալոն էլ լավ ֆուտբոլիստներ են, միևնույն է ինձ համար ում հետ եմ խաղում։ Երբ նոր էր վիճակահանությունը տեղի ունեցել, շատերի համար Վիկինգուրը ՆՈԱ-ի ամենահարմար մրցակիցներ առաջին հայացքից, բայց նրանք երեքից երկուսում հաղթել են, որոնք ուժեղ մրցակցի են նաև հաղթել։ Ինչ կարող են այդ խաղերը ձեր պատկերացումները փոխել մեր վաղվա մրցակցի մասին։ Good night to all of you. It didn't, because there's something in football that you cannot go by the name of the club. Because if you go by the name of a club, then you start getting expectations which they are not true. What is the actual level of the team? Բարի երեկո բոլորին, ֆուտբոլում մի այսպիսի բան կա, դու չպետք է նայես մրցակից թիմի, մրցակից ակումբի անվանը, որովհետև եթե փորձես դատել միայն մրցակից ֆուտբոլիստի անունով, ապա կարող ես սխալ եզրահանգումներ անել։ Vikingur were the champions of Iceland, as you know, so to be champion in such a competition, you have to be a good team. Վիկինգուրը Իսլանդիայի չեմպիոն է եղել եւ նման առաջնությունում չեմպիոն դառնալու համար դու պետք է իսկապես շատ ուժեղ թիմ լինես։ And so when we got the draw I knew that it would be a competitive team and like everybody else in conference leagues there are no weak teams. Երբ վիճակահանությունը տեղի ունեցավ ես գիտեի որ լինելու է շատ մրցակցային մրցունակ թիմ եւ ընդհանրապես կոնֆերենցիաների լիգայում դուք հեշտ մրցակիցներ չեք ունենում։ Հարություն Հակոբյան, Fast News։ Քիչ առաջ Վիկինգուրի մարզիչը նշեց, որ երկար դադարը նրանց մոտ ունի թե դրական թե բացասական կողմեր եւ նշեց, որ այն որ ընդհանրապես նախապատրաստվելու նոմանը 4 սկոր, դա դրական է ազդում հենց մեր թիմի վրա եւ ռիթմի մեջ հիմա։ Ինչ կասեք դուք, արդյոք այն որ մենք այդքան քիչ օր ունենք նախապատրաստվելու այս հանդիպմանը, մեզ համար կարող է դրական ազդել։ No, it's not good for us, of course. I would rather have the players prepared to train. As you know, we had a game 3 days ago, and when you have a game, you at least need 48 hours to 72 hours to rest the players, which means you can't touch these players. So we have to do a lot of work without going into the pitch. But we did our work. I'm very happy in what we are doing. Also, the our player mentality is very strong. So tomorrow, I don't think this will be an issue. Նշում եմ, որ իհարկե մեզ համար լավ չէ, ես շատ կցանկանայի, որ մենք ավելի շատ օր ունենայինք հանգստանալու համար, ընդամենը 3 օր առաջ ենք մենք հանդիպում անցկացրել եւ ցանկացած հանդիպումից հետո ֆուտբոլիստը 48-ից 72 ժամ պետք է հանգստանա։ Ամեն դեպքում մենք հասցրել ենք լավ աշխատանք կատարել, ֆուտբոլիստները թիմը ուժեղ մենթալիտետ ունի եւ կարծում եմ, որ վաղը քիչ ժամանակ ունենալը ի տարբերություն մրցակցի քիչ ժամանակ ունենալը պատրաստվելու համար մեզ համար խնդիրներ չի ստեղծի։ Ինչով է ձեզ զարմացրել կամ տպավորել Վիկինգուրը եւ որը կարող է լինել մեր գլխավոր զենքը բավական մրցավիճում։ No, Vikingur is a very good team. It's a very competitive team. They defend very, very well. They like to have the ball also. They are a positive team. They have good players. So
I think it will be a very competitive game tomorrow. Vikingur շատ լավ թիմ է, շատ մրցակցային թիմ է, լավ պաշտպանություն ունի, նաև սիրում է շատ տիրել գնդակին, պոզիտիվ թիմ է, ունի լավ ֆուտբոլիստներ։ Ընդհանրապես ֆուտբոլում կան հարմար եւ ոչ հարմար մրցակիցներ, որքանով է հարմար իսլանդական թիմը, որը համալրված է հիմնական մի ստանդարտի ֆուտբոլիստերով եւ սիրում է խաղալ ու հայաց ֆուտբոլ երկար փոխանցումներով։ Եվ դա այն դեպքում, երբ նոանը սիրում է գնդակով խաղալ եւ դիրքային գրողների ժամանակ բարձր կանգնել։ I'm not too sure they are too much vertical. They have some moments that they are vertical, but if you see their games, you see that they have a lot of possession, either in their league or even in Conference League. In the last two games, they had the majority of the possession in the games. But they, in both games, they had the possession of this. So they have some moments which they are vertical. So we have studied them well, as we do every opponent. We know their strong points, we know also their weak points, and tomorrow we already made the strategies to go into the game and to try to take the 3 points as always. Մարզիչը նշում է, որ չեմ կարծում, որ այդքան ուղղահայաց ֆուտբոլ են խաղում, ունեն պահեր, որ ուղղահայաց ֆուտբոլ են խաղում, ունեն խաղեր նաև, որ շատ են տիրում գնդակին, ինչպես եղել է նախորդ իրենց մի քանի մրցակիցների դեպքում, երկու մրցակիցների դեպքում կոնֆերենցիաների լիգայում։ Մենք նշում ենք, որ մենք ուսումնասիրել ենք մրցակցին, գիտենք իրենց ուժեղ ու թույլ կողմերը, գիտենք ինչ պետք է անենք վաղը, որպեսզի կարողանանք 3 միավոր վաստակել, լավ ենք ուսումնասիրել մրցակցին։ Ռապիդիտում խաղում վնասված ստացավ Տորանեսոնը, ու չնայած Սողոնեսան Բարսելոնան լավ փոխարինեց, բայց տպավորությունը, որ ֆուտբոլիստները կճվեցին այդ փոփոխությունից, համաձայն է մարզիչը այս մտքի հետ, թե ոչ, եւ եթե համաձայն է, որ կար կճվածություն, նորմալ է համարում արդյոք այդ հանգամանքը, ու ընդհանրապես ինչքանով է ազդում Տորանեսոնի բացակայությունը նորի վրա։ No, at the time in Rapid it was an important moment because we were on top of the game. And with this situation with Goody, they give them the capacity for their coach to make some changements in the game. And this, yes, this was influenced. But even then, after you see the second half that we do in Vienna, and the team was very, very competitive, with a little bit unlucky not to get a goal and to take some points out of this game. Of course, we care about ours. We care about our players. They are friends. They look out for each other. But no, they know that we have a very competitive squad. And unfortunately, Goody cannot be there. But there will be someone else to give their best and to do his good. Մարզիչը նշում է, որ իհարկե դա ինչ-որ չափով ազդեց թիմի խաղի վրա, քանի որ իրենք բարձր լավ խաղի ընթացքում լավ պահեր իրենց մոտ, եւ Տորանինստոնի վնասվածքից հետո մրցակցի մարզիչը կարողացավ փոփոխություններ անել, ինչը իրենց համար օգտակար եղավ, բայց ամեն դեպքում երկրորդ խաղակեսում մենք այդ իրավիճակից վերականգնվեցինք ու ցավոք սրտի պահեր կային, որ չկարողացան գոլի վերածել, բայց ամեն դեպքում վերականգնվեցի այդ պահից։ Ինչ վերաբերում է նրան, թե ֆուտբոլիստները, թե թիմում դա անկճվածություն առաջացրել, թե իհարկե մենք մեր ֆուտբոլիստների մասին ցավում ենք, մեր ֆուտբոլիստների համար նրանց մասին մտածում ենք, բայց մենք ունենք շատ մրցակցային թիմ, որը համալրված է լավ ֆուտբոլիստերով ու փոխարինողներ կան եւ առաջ ենք շարժվում։ Բավը չի խաղալու Սանգարան, բոլորս էլ հասկանում ենք ինչքան կարևոր ֆուտբոլիստներ կան Նոայի համար, եւ ցես ով է այն ֆուտբոլիստը, որը ամենաշատը կարող է փոխարինել։ Պարզ է, դուք չեք խոսելու մեկնարկային կազմում ով է լինելու, բայց կան տարբերակներ, որոնք կանեն ամեն ինչ, որպեսզի Սանգարեի բացը հնարավորինս քիչ լինի վաղախոհ։ Yeah, of course we have options. You know, I'm not a coach that will come here to cry that I don't have Goody, I don't have Sangare, or we are poor. No. I'm very happy with the squad that we have. We have lots of situations in the squad that can replace Sangare, different styles maybe, or not, because we also have players with the same style. So, you know, it's just a matter also of looking at the game in the strategy. You know, maybe even if he was okay, maybe he don't play. You know, this has to do with a lot of things and the moments of the game. But I'm very happy with the players that I have, and I am sure that the 11 players that will play tomorrow will give 100%.
Նշում եմ, որ իհարկե տարբերակներ կան, ես այն մարզիչներից չեմ, որ գալու եմ լացեմ, որ վայ ֆուտբոլիստներ չունեմ եւ այլն ֆուտբոլիստը վնասված քես ստացել, մենք իհարկե ունենք շատ, ես շատ ուրախ եմ իմ թիմով, մենք ունենք շատ ձևեր ֆուտբոլիստին փոխարինելու համար եւ ընդհանրապես ամեն ինչ կախված է նաեւ իրավիճակից, ստրատեգիայից, որը մենք որոշում ենք տվյալ խաղի համար։ Գուցե խաղը պահանջի, որ նույնիսկ եթե սանգարեն ներկա պատրաստ լիներ խաղալու, գուցե ինքը չխաղար, որովհետեւ խաղի տրամաբանությունը այլ բան է պահանջում։ Մենք ունենք շատ լավ ֆուտբոլիստներ, շատ լավ կրկին նշում եմ, որ շատ ուրախ է կազմով, ունենք շատ լավ ֆուտբոլիստներ եւ վստահ եմ, որ վաղը այն 11 խաղացողները, ովքեր դուրս են գալու խաղադաշտ, 100%-ով տալու են իրենց լավագույնը։ Ժամանակակից ֆուտբոլում հաշվարկը նորմալ երևույթ է եւ հաշվի առնելով, որ 3 տուր է մնացել լիգայի փուլի ավարտին, կարելի է ասել, որ հնարավոր ոչ ոքին Նոայի համար դրական արդյունք չի դիտվի, որովհետեւ հետո շատ ավելի բարդ կլինի։ It will not satisfy us because we don't play for draws. We want the 3 points. To be honest, it's still too early. As you said, there's 9 points on the table. We already have 3, so I think anything is possible. It's not tomorrow a decisive game that will put us out or not. So we will go in as always to try to win the 3 points. This is our mentality, this is our way, this is our goal, and this is how our club works. So for tomorrow, we don't change for anything. So whatever the result, we're still with a chance to go ahead on the competition. Նշում է, որ վաղը մեզ ոչ ոքին չի բավարարի, որովհետև մենք ընդհանրապես խաղում ենք միշտ հաղթանակի համար, դա սեղանին, այսպես ասած, 9-9 միավոր կա եւ գնալու ենք բոլորի հետևից, դա մեր մենթալիտետն է, մեր առաջ շարժվելու ձևը, մեր նպատակները, մենք գնալու ենք 3 միավոր վաստակելու համար։ Merci.